Քրիստոսի հայտության աշխարհ գալու փաստի մեծությունն ու կարևորությունը երևում է նաև իր կողքին ապրող անհատականությունների, նրանց կատարած գործի և կենսագրության միջոցով։ Բարի օր։ Այսօր խոսելու ենք մի կերպարի մասին, ով կամուրջ եղավ հին ու նոր կտակարանների միջև, ով իր ժամանակին դարձավ Հիսուս Քրիստոսին մատնանշողն ու ցույց տվողը, Եղիզաբեթի և Զաքարիա քահանայի որդին Հովանես Մկրտիչը։ Նա պատիվ ունեցավ անձամբ մկրտելու Մեսիային և ընդունելու երկնքի վկայությունը, թե «Սա է իմ սիրելի որդին, նրան լսեցեք»։ Սպասման ու լրության մեջ եղավ մարգարեություն, որ նա պիտի ծնվի։ Անդունդ կար մարդու և Աստծո միջև, բայց այդ անդունդը լցրեց երկնքի ու երկրի մեջ տեղում կախված խաչն իր խաչյալով։ Նրանով կատարվեց մարդու պտույտը դեպի իր արարիչը։ Եվ նրա հետ հանդիպումն ամեն հավատացողի կյանքում ծնունդ տվեց մի նոր կտակարանի։ Հիսուսի փառահեղ ծննդյան հետ տրվեց ևս մեկ ծննդյան ավետիս՝ Զաքարիա քահանայի կինը Եղիսաբեթը, երկար տարիների սպասումից հետո պետք է լսեր իր Հովանես մանկանջիչը, որ հետո պետք է դառնար նախակարապետ ու մարտիրոս և մկրտեր Քրիստոսին հորդանանում կոչվելով Հովանես Մկրտիչ։ Այն մարդն է, ով ճանապարհ պատրաստեց Քրիստոսի մարգարեության և Քրիստոսի ընդհանրապես մեսիանական գործունեության համար։ Սա միայն ես չի, որ այդպես եմ ասում, սա պատմությունն է, սա ավետարանիչների թողած հուշերն են, գրագրություններն են, որոնք այդպես են ներկայացնում Հովանես Մկրտչին։ Եվ շատ հետաքրքիր է, որ Հովանես Մկրտիչը իսկապես ինքը մկրտում էր ջրով, և նա այն մարդն է, ով մկրտեց Քրիստոսին։ Հետաքրքիր է, երբ որ Հիսուսին հարցրին. Տեր, դուք լինելով Աստծո որդի անաղարթ, հա, արդյոք կարիք ունեք համկրտվելու։ Եվ իհարկե նա պատասխանեց. Ես ինքս պետք է առաջինը մկրտվեմ, հետև այդպես է ուզում Տերը, և այդպես պատվիրվում է, չէ, ասվում է, որ եթե Քրիստոսը ինքը կարիք ուներ մկրտության, ապա մենք որքան կարիք ունենք մաքրվելու և մկրտվելու։ Ով էր Հովանես Մկրտիչը, ինչու է նրան անվանում անապատում կանչողի ձայնը, ճանապարհ ցույց տվող մարգարե։ Հովանեսը հին կտակարանի ու նոր կտակարանի միջև ծնված կամուրջն էր, որ կապում էր Մովսեսի օրենքը Քրիստոսի փրկության շնորհքի հետ։ Ուստի Հովանեսի ու Հիսուսի կապը ոչ միայն ազգակցական էր, այլ նաև հոգևոր։ Նա ապրում էր անապատում և քարոզում երկնքի արքայության մասին։ Նա ճանապարհը ցույց տվողն էր, իսկ ճանապարհը Հիսուսն ինքն էր։ Մենք պիտի միշտ առանձնացնենք Հովանես Մկրտչի կերպարը, այն շատ ուսուցողական է։ Ինչով ուսուցողական, որ անցավ այն ճանապարհը և հարթեց այն ճանապարհը Հիսուս Քրիստոսի համար, որը պիտի ժողովուրդը անցներ այդ ճանապարհով։ Անապատում ճկնելով, չարչարվելով, հա, տանջանքների միջով անցնելով, ինքը ընտրեց մի ուղի, որ պիտի քարոզեր և խոսեր աստվածային ճշմարտության մասին։ Հովանես Մկրտիչը համարվում է ձայնը, իսկ Հիսուս Քրիստոսը խոսքը։ Չէ՞ որ մենք առաջինը լսում ենք ձայնը, հետո ընկալում ենք խոսքը։ Մկրտիչը եկավ Հիսուսից առաջ և նա այն ձայնն էր անապատում, չէ՞, հայտնի, որ ավետում էր տիրոջ գալուստը։ Եվ երբ նրան հարցրեցին ասելով, արդյոք դու ես Մեսիան, դու ես Քրիստոսը, որին սպասում ենք, նա ասաց, ոչ, ես նրա ճամփան եմ նախապատրաստում, ես նրան ծառայություն անելու անգամ արժան չեմ, ես արժանի չեմ անգամ նրա կոշկի կապերը կապելու։ Այսպիսի համեստ կերպով Հովանես Մկրտիչը ներկայացավ իր աշակերտներին և աշխարհին, մեզ բոլորիս։ Չորրորդ ավետարանում Մկրտիչը, որ նույնացվում է անապատում լսելի ձայնի հետ, վկայություն է տալիս Հիսուսին իբրև առաջին քրիստոնյան, որ դավանում է եկեղեցու զատկական հավատքը, դառնալով Քրիստոսի ճշմարիտ քարոզչի գաղափարային նախապատկերը։ Հովանեսը ճանաչում և հրճակում է Քրիստոսի հավիտենական նախագոյությունը, նրա աստվածային արժանապատվությունը և խաչի մահվան միջոցով նրա բերած փրկությունը։ Ըստ Հովանես Մկրտչի վկայության, Հիսուսն Աստծո որդին է, որի վրա հանգչում է Սուրբ Հոգին
Եվ ով մկրտում է Սուրբ Հոգով, նա աշխարի մեղքերը ջնջող գառն է։ Հովհաննես Մարգարեն հաճախ էր հանդիմանում խոտորված ճանապարհներում հայտնված մարդկանց, անկախ հասարակության մեջ ունեցած նրանց դիրքից ու պաշտոնից։ Հերովդեսն այդ թվում բացառություն լինել չէր կարող։ Համատես ավետարանների ու հրեա պատմագիր Հովսեփիոս Ֆլավիոսի վկայությամբ ապաշխարության քարոզիչը Հերովդես IV-ապետի թեթև ձեռքով հայտնվեց բանտում և որոշ ժամանակ անց գլխատվեց։ Քանի որ իր գործնեությունը տարածել էր նաև Պերեայում, ժողովրդական մի յուրահատուկ շարժում հարուցելով Հովհաննես Մկրտիչը ձերբակալվում է Հերովդես Անտիպասի հրամանով, բանտարկվում է Մաքերոնտեսի ամրոցում, իսկ հետո դատապարտվում է գլխատման։ Սակայն մի հարմար օր եկավ, երբ Հերովդես իր ծննդյան տարեդարձի ընթրիքն էր տալիս իր նախարարներին, Գալիլեայի մեծամեծներին և հազարապետներին, և երբ Հերովդիայի դուստրը ներս մտավ և սկսեց պարել, դուր եկավ Հերովդեսին և սեղանակիցներին, թագավոր աղջկան ասաց. «Ուզիր ինձնից ինչ որ կամենում ես, և քեզ կտամ»։ Եվ երթվեց նրան շատ անգամ, թե «Դու ինձնից ինչ էլ որ ուզես, կտամ քեզ, մինչև իսկ իմ թագավորության կեսը»։ Հովհաննես Մկրտչի կյանքը ոչ մեկ չէր կամենում, ինչու չէին կամենում, որտեղ ինքը բոլորին շատ ուղիղ ասում էր նրանց սխալները իրենց երեսին, հա, Հերովդես արքային է ասում, Հերովդեսի սխալները Հերովդիային է ասում, բացի այդ պատեհ չէր, որ Հերովդեսը ամուսնացել էր իր եղբոր կնոջ Հերովդիայի հետ, և Հովհաննես Մկրտիչը նախատում էր նրանց իրենց վարքի պատճառով։ Հա, դրա համար էլ որևէ մեկին հաճելի չէր, որ կա Հովհաննես Մկրտիչ, ով իրենց մեղքերը, իրենց սխալները ուղիղ իրենց երեսին ասում է, և կարծեք թե նրա մահը ցանկալի էր դարձել այդ մեղավոր հարությանը։ Եվ ահա, և երբ Հերովդեսը դստերը կանչում է Սողոմեին, ասում է, ինչ կկամենաս, այն էլ կանչում է և ասում է Հովհաննես Մկրտչի գլուխը կամեցիր, թող գլխատեն։ Եվ գլխատում են Հովհաննես Մկրտչին և սկուտեղի վրա նրա գլուխը դնելով վերում մատուցում են։ Ավետարանները փաստում են, որ գլխատվելուց հետո Հովհաննես Մկրտչի աշակերտները ուղարկավորում են նրա մարմինը։ Հայ պատմիչ Ագաթան Գեղոսի վկայությամբ ըստ ավանդության Գրիգոր Լուսավորիչը Մկրտչի գլուխը վերել է հայոց աշխարհ։ Իսկ Մովսես Կաղանկատվացին պնդում է, որ շատ դեգերումներից հետո Մարգարեի մասունքը հայտնվել է Արցախի իշխան Ջալալդոլայի ձեռքում, ով թաղելով այն կառուցել է մի հոյակերտ եկեղեցի Արցախի Գանձն ու Զարդը, Գանձասարի Սուրբ Հովհաննեսը։ Մենք այստեղ մեր եկեղեցում երջանկություն ունենք ունենալու Սուրբ Հովհաննես Մկրտչի մասունքը։ Երջանկություն եմ ասում մի քանի տեսանկյունից։ Նախ, որ քրիստոնեության մեջ մեծագույն ավանդ ունեցողի մասունքն է։ Երկրորդը, որ ավետարանը պատմում է, Աստվածաշունչը պատմում է, որ ըստ Տեր Իսուս Քրիստոսի խոսքի, քանի որ ասում է, թե ինձանից ավելի մեծ հրաշքներ դուք կգործեք, գործեր կանեք, իր աշակերտներին էր ասում, աշակերտների միջոցով բազում բժշկություններ էին լինում, անգամ որ նույնիսկ Սուրբ Պետրոս Առաքյալի ստվերն էր ընկնում հիվանդի վրա և հիվանդն առողջանում էր։ Էլուր մնաց, որ Սուրբի մասունքը, ես ասում եմ, քրիստոնեության մեջ մեծագույն ավանդ ունեցողներից մեկի մասունքը բժշկություն չպարգևի։ Դրա համար ասում եմ, որ երջանկություն է, որ մենք այս մասունքը այստեղ, այս եկեղեցում և ընդհանրապես Հայաստանում ունենք, ոչ միայն այս մասունքն ունենք, շատ եկեղեցիներում շատ մասունքներ կան և մայրաթորում էլ Սուրբ Հովհաննես Մկրտչի մասունքը ավասիք։ Գոյություն ունեն մի շարք ավանդություններ կապված Հովհաննես Մկրտչի մասունքների հետ, որոնցից հայկականը հայտնում է Ագաթան Գեղոս պատմիչը, տեղեկացնելով, որ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հայրապետը հայոց աշխարհ է բերել Մկրտչի և Աթանագինե վկայի մասունքները և ամփոփելով եկեղեցի է կառուցել այդ տեղում։ Գրիգոր Լուսավորիչը բերել է Հովհաննես Մկրտչի մասունքները Հայաստան, իսկ անգամ Մկրտչի գլուխը, գիտեք, որ թաղված է Գանձասարում և
դրա հիման վրա է կառուցվել Գանձասարի Սուրբ Հովհանես եկեղեցին։ Հովհանես Մկրտչի հրաշագործ մասունքներից հասել են նաև Հայաստան։ Արցախի իշխան Հասան Ջալալդոլայի եղբորը եւ Արցախի տերը այդ մասունքները դնում է Գանձասարի Սուրբ Հովհանես Մկրտիչ եկեղեցու հիմքում եւ այդպիսով Արցախ աշխարհը եւս մաս է դառնում Աստվածաշնչյան այս կարեւորագույն սրբի մասունքների տարածման եւ վերածվում է այդպես մի ամփոփարանի, որտեղ պահվում են այս նշխարները եւ դարեր շարունակ այսպիսով Գանձասարը վերածվում է հայ ժողովրդի պաշտելի սրբատեղիներից մեկի։ Հովհանես Մկրտիչը Աբիայի տոհմից սերող Զաքարիա քահանայի եւ Ահարոնյան տոհմից սերող Եղիսաբեթի որդին էր։ Ծնվել էր Հերովդես Մեծի օրոք, Քրիստոսից առաջ մոտավորապես 40-ից 44 թվականներին։ Նա եկա որպես վկա, որպիսի վկայի լույսի մասին։ Ինքը չէր լույսը, այլ եկա որպիսի վկայի լույսի մասին։ Հովհանես Մկրտիչը իր ողջ կյանքը ապրել է ճգնակեցությամբ։ Նա անապատում մամայի վայրերում էր ապրում, հագնում էր ուխտի մազից գործած պարեգոտ և կաշվե գոտի կապում, ուտում էր վայրի մեղր և մորեղ։ Հովհանես Մկրտիչը 30 տարեկան էր, երբ գնում է Հորդանանգետը, և ժողովրդին սկսում է քարոզել ապաշխարություն։ Ասում էր, որպեսզի իրենք անդառնան իրենց մեղքերին, թողություն խնդրեն մեղքերի համար և այլևս չապրեն մեղավոր կյանքով։ Նա ավետում է նաև աստուորդու գալուստը։ Հովհանես Մկրտիչն ասում է. «Ապաշխարեցեք, որովհետև մոտեցել է երկնքի արքայությունը»։ Պատրաստեք Տիրոջ ճանապարհը, հարթեք նրա շավիղները, թող բոլոր ձորերը լցվեն, լեռներն ու բլուրները խոնարհվեն և ամեն մարդ կտեսնի Աստծո փրկությունը։ Հովհանես Մկրտիչը աշխարհի փրկչի ճանապարհը հարթողն էր։ Նրա կյանքի ոչ մի դրվագ պատահական չի եղել, կապված էր Քրիստոսի գալստյան և երկնքի թագավորության հետ։ Հովհանես Մկրտչի առաջ գնալը, Քրիստոսից առաջ անցնելը, սա զուտ պայմանավորված էր նրանով, որ հրեական մշակույթի համաձայն, իրենց օրենքների կանոնների համաձայն, Մարգարեի արջևից կամ թագավորի արջևից պիտի ինչ-որ մեկը ազդարարեր, որ գալիս է թագավորը։ Հովհանես Մկրտիչը նույն կերպ ասում էր, Աստծո որդին է գալիս, բացեք այն ճանապարհները, բացեք ձեր հոգիները, որպեսզի կարողանաք ապաշխարել, որովհետև Աստծուն եք, կենդանի Աստծուն եք հանդիպել։ Հովհանեսի Աստծո ընտրյալ լինելու հանգամանքն առաջին անգամ երևում է նրա դեռևս մոր որովայնում եղած ժամանակ, երբ Եղիսաբեթը հանդիպում է Մարիամին, ով արդեն հղի էր Հիսուսով։ Այս հանդիպման մասին հատուկ շեշտադրում կա նաև առաքյալների գրված ավետարաններում, որովհետև սա Հովհանեսի ու Հիսուսի առաջին հանդիպումն էր և շատ կարևոր նշանակություն ուներ հոգևոր իմաստով։ Հովհանես, որը բառացիորեն նշանակում է հնազանդ լինել Աստծուն, հնազանդություն է ստուգաբանվում Հովհանես անունը։ Եվ այդպես իր ամբողջ կյանքը Հովհանեսը կապեց ճգնական գործունեության հետ։ Գիտակցական տարիքում արդեն ինձ ասացին, որ Հովհանես նշանակում է Աստծո շնորը կամ Աստվածաշնոր։ Սա իհարկե մեծ պարտավորություն առաջացրեց իմ մեջ լինելու ու դառնալու անվանս արժանի։ Ես բնականաբար ինքս ինձ հարց տվեցի, դե եթե անունս Հովհանես է, եթե ես թարգմանաբար նշանակում է անունը Աստծո շնորը, ուրեմն ես պետք է կարողանամ իմ մեջ զարգացնել բոլոր այն շնորները, որ ինձ եթե ի վերուս տրված են։ Հովհանեսն ավետում էր նաև իրենից ավելի հզոր մեկի գալուստ, այսինքն Մեսիայի, որը տիեզերական դատավորն է, որը մարդկանց ճակատագիրը որոշում է նրանց կյանքի ու վարքի չափանիշների համաձայն։ Շատ աստվածաբաններ հակված են մտածելու, որ Հովհանեսն աստիճանաբար է լիովին գիտակցել Հիսուսի ինքնությունը իբրև Մեսիա։ Հիսուսի մեսիական ոճը, որով արքայության ավետարանը քարոզում էր աղքատներին, բժշկում էր հիվանդներին, չէր մերժում և իրենից չէր հեռացնում մեղավորներին, գրեթե հուսախապության պատճառ է հանդիսանում Հովհանեսի ու իր աշակերտների համար, որոնք այլ բարենորոքողի էին սպասում հրեական հասարակության համար։ Հիսուսի մեսիական ծրագիրը, որ պետք է ավարտվեր Երուսաղեմում խաչի վրա կնքված անպատիվ մահով, զարմացրել ու գրեթե գայթակղեցրել էր Հովհանեսին ու իր աշակերտներին։
Սա նշանակում է, որ մկրտիչը նույնպես ենթարկվել է հավատքի փորձությանը եւ կարիքն է ունեցել վերանայելու Հիսուսի ամբողջական գործնեությունը հին կտակարանի մարգարեությունների լույսի ներքո։ Հովհանես Մկրտիչը շատ տեղերում ներկայացվում է որպես մարդկության ունկերն արթնացնող ձայն, Քրիստոսի ճշմարտությունը լսելու համար։ Քանի որ հրեշտակ բառն ունի նաև Աստծո դեսպան, երկնքից ուղարկված պատգամաբեր, Աստծո սուրհանդակ նշանակությունները, Հովհանես Մկրտչին շատերն անվանում էին նաև հրեշտակ, եւ ոչ թե սովորական, այլ հողեղեն սերոբ։ Հովհանես Մկրտչի անձի եւ գործունեության վերաբերյալ տեղեկությունները քաղվում են կանոնական 4 ավետարաններից՝ Գորս Կարաքելոցից եւ հրեա մատենագիր Հովսեփ Ֆլավիոսի կողմից ավանդված վկայություններից։ Համաբարբար ավետարանները տեղեկացնում են նրա ծննդյան, քարոզչության, падգամի ու մահվան մասին։ Մինչ 4-րդ ավետարանն ընդարձակ կերպով ընկծում է նախակարապետի ունեցած հարաբերությունները Քրիստոսի հետ։ Նա ազգականն է համարվում Հիսուս Քրիստոսի ազգականը, որը նրանց մեջ կան, այդպես հիշում են ավետարանի մեջ, որ ազգականը Մարիամը այցելեց Եղիսաբեթին, եւ Եղիսաբեթ այն ժամանակ էլ հենց խաղաց մանուկը Եղիսաբեթի որովայնում, առաջին հանդիպումը հոգեբով, որտեղ ինքն էլ հոգով լեցված էր Մարիամը, եւ նրանց հանդիպումը, հաղորդ շփումը այդ առիթ տվեց, որ մանուկը ուրախանա, այսպես խայտա Եղիսաբեթի, արդեն ծերացած Եղիսաբեթի որովայնում։ Հովհանես Մկրտիչն ու Հիսուս Քրիստոսն ունեն ոչ միայն ազգակցական, այլ նաև հոգևոր մեծ կապ։ Թեև Հովհանես Մկրտչի ամբողջ կյանքն անմիջականորեն կապված էր Հիսուս Քրիստոսի երկրային կյանքի եւ առաքելության հետ, այնուամենայնիվ կարելի է առանձնացնել նրանց երկու հանդիպումը։ Մեկը, երբ հղիության շրջանում հանդիպեցին Եղիսաբեթն ու Մարիամը, եւ հորդանանում Քրիստոսի մկրտության պահը, որը կնքվեց երկնքից Աստծո ձայնով եւ աղավնու աչքով։ Գիտակցելը, որ իմ անունը Հովհանես է, ինձ հիշում եմ, ես գիտակցել եմ, որովհետև տան սպասված երեխա եմ եղել, ինձանից առաջ երկու քույրիկ պետք է ունենայի, չեմ ունեցել, ավելի շուտ ունեցել եմ ու չեն եղել իրանք, ցավոք սրտի, երկար սպասումից հետո ուխտ են արել իմ ծնողները դեպի Սուրբ Հովհանեսի մատուռը, այդ ուխտից հետո ծնվել եմ ես, եւ ինձ ժամանակոչել են Սուրբ Հովհանեսի անունով։ Ինչի համար եմ շուտ միանգամից գիտակցել, որովհետև 7 տարի ամեն տարի մենք ուխտ ենք արել Սուրբ Հովհանեսի մատուռը, այդ իմ ծնունդի հետ կապված։ Հետո 2013-14 թվական, երբ որ ես ծառայությունս վերջացրեցի, այն ժամանակ այդ մատուռում շատ քիչ խաչքարեր կային, ընդամենը մի 2-3, եւ իմ ծառայությունից հետո ես այնտեղ հենց Սուրբ Հովհանեսի շնորհակալությունը իմ հայտնելով, այնտեղ տեղադրեցինք մենք մի հատ փոքրիկ խաչքար հենց Սուրբ Հովհանեսին, ոնց որ այնտեղ շնորհակալություն։ Ներկայությունը միշտ ամեն եկեղեցի մտնելուց ես շնորհակալություն եմ հայտնում, իմ գիտակցություններով ընդհանուր առմամբ ամենամեծ կնոջից ծնված ամենամեծ Սուրբն է, դրա համար ես շատ լավ գիտակցում եմ իմ անունի զորությունը ու պարտավորեցնողը ինչ որ մի տեղեր, ու կուզանամ բոլոր Հովհանեսները այդ ի նկատի ունենան։ Մկրտությունը, որ կատարում էր Հովհանեսը Հորդանան գետում, կատարվում էր ջրի մեջ ամբողջական ընկղմումով։ Այս խորհրդանշական արարողությունն առկա է շատ ժողովուրդների մշակույթներում։ Ջուրն ունի խորհրդավոր իմաստ։ Այն մարմնի արտաքին մաքրումից տանում է ներքին մաքրման։ Հստակ է նաև, որ Մկրտչի սկսած մկրտությունը նախապատրաստումն էր իր ետևից եկողի, Քրիստոսի մեծ ու փրկագնող գործունեության։ Հին կտակարանում մի սովորույթ կար, երբ ժողովուրդը պետք է տարին մի անգամ ծես էին անում, մեղքերը քավելու համար ընտրում էին մի հատ զվարակ կամ խոյ, քահանապետը ձեռքը դնում էր այդ խոյի վրա, համարվում էր, որ բոլոր մեղքերը բարձել են այդ խոյի վրա և ուղարկում են այդ խոյին անապատ, իհարկե կենթանիների կողմից բսկտվելու է ուտվելու համար։ Երբ որ Հովհանես Մկրտիչը մկրտեց Հիսուսին, ձեռքը դրեց գլխին, քահանայապետը, ասենք քահանայապետի ժառանգը խոյին, Աստուգարանը,
ով խաչվեց եւ մեր մեղքերը իր հետ վերցրեց։ Այսինքն մինչեւ այդ բոլոր արթարները դրախ չէին գնում, իր հետ արթարներին հարություն տվեց։ Այն ժամանակ Հիսուս Գալիլեայից Հորդանան եկավ Հովանեսի մոտ նրանից մկրտվելու։ Իսկ Հովանեսն ընդդիմացավ նրան ու ասաց. «Ինձ պետք է, որ քեզնից մկրտվեմ, եւ դու ինձ մոտ ես գալիս»։ Հիսուս պատասխանեց եւ ասաց նրան. «Թույլ տուր հիմա, որովհետեւ այսպես վայել է, որ մենք կատարենք Աստծո ամեն արդարություն»։ Եվ ապա նրան թույլ տվեց։ Եվ երբ Հիսուս մկրտվեց, իսկույն ջրից դուրս ելավ եւ ահա երկինքը բացվեց նրան, եւ նա տեսավ Աստծո հոգին, որն իջնում էր ինչպես աղավնի եւ գալիս էր իր վրա։ Եվ ահա մի ձայն երկնքից, որ ասում էր. «Դա է իմ սիրելի որդին, որն ունի իմ ամբողջ բարեհաճությունը»։ Նրան լսեցեք։ Համաձայն Հովանես Ավետարանիչի աղավնուեջքը նշան էր Հովանես Մկրտչի համար, որով նա պետք է ճանաչեր, որ Հիսուսն է Աստծո որդին։ Հորդանան գետում տեղի ունեցավ շատ կարևոր իրադարձություն, այն է, որ Աստված հայտնվեց Հորդանանում։ Բա շատ պարզ տրամաբանության, որովհետև Աստծո որդին մկրտվեց Սուրբ Հովանես Մկրտչի ձեռքով, Սուրբ Հոգին աղավնակերպ իջավ նրա վրա և Հայրը վկայեց երկնքից որդու մասին. «Սա է իմ սիրելի որդին, ում մեջ է իմ ամբողջ բարեհաճությունը»։ Այսինքն Հորդանան գետում Տեր Հիսուս Քրիստոսի մկրտության ժամանակ Աստված հայտնվեց մարդկությանը։ Ինչպես Հովանես Մկրտիչն է Հիսուսին անվանում լույս, երկնքից իջած հաց, Աստծո որդի եւ Մեսիա, այնպես էլ Հիսուսն է Հովանեսին համարում ավելի քան մարգարե, ամենամեծը կանանցից ծնվածների մեջ, համեմատում Եղիայի հետ, կոչելով ճանապարհ հարթող, նախակարապետ, նախ ճանապարհ ընկնող։ Ինչպես Հովանեսն է Հիսուսին ճանաչում, այնպես էլ Հիսուսն է Հովանեսին ճանաչում։ Սա հոգևոր փոխգործակցություն է մեկ նպատակի համար. առաջնորդելով մարդկանց դեպի երկնքի արքայություն։ Համաբարբար երեք ավետարաններն իրենց պատմությունը սկսում են Մկրտչի կերպարը ներկայացնելով։ Դրանք ակնարկում են նախակարապետի վախճանաբանական և հասարակական քարոզչության, ինչպես նաև նրա գործունեության իբրև Հորդանան գետի ջրերում մկրտող։ «Երբ տեսավ Հիսուսին, որ գալիս է իր մոտ, ասաց. ահա նա է, և ես իրավունք չունեմ իր կոշիկի կապեր արձակելու»։ Եվ նույն կերպ էլ Քրիստոս վկայեց Հովանեսի մասին, որ ասաց. «Սա կանանց ծնունդի մեջ ամենամեծն է, սակայն երկնքի արքայության մեջ ամենափոքրը»։ Եվ ինչ էր նշանակում սա, քանի որ Քրիստոս չէր փառավորվել, հարությունը չէր եղել, երկնքի արքայությունը չէր բացվել, դեռևս ամենամեծ մարգարեն համարվում էր Հովանեսը, ում կողմից էլ այդ երեք, ասենք, պաշտոններ ու կոչումներ Տեր ինքը ուներ, բայց իցույց ժողովրդի, նրանց, ովքեր որ ներկա էին, եւս մեկ անգամ հաստատվեց, որ Քրիստոս է եւ Թագավոր, եւ մարգարե, եւ ամենակարևորը Աստծո որդին, որ Սուրբ Հոգին երկնքից վկայեց։ Հովանես անունը թարգմանաբար նշանակում է Աստծո կողմից տրված ողորմություն եւ Աստվածային շնոր։ Այսպես անվանեցին մարգարեին Գաբրիել հրեշտակապետի հրամանով, անվան միջոցով բացահայտելով նրա կյանքի հիմնական առաքելությունը։ Հովանես Մկրտիչի կողմից Հիսուս Քրիստոսի մկրտության փաստը շատ կարևոր է մի քանի պատճառով։ Պատճառներից մեկն էլ նաև Քրիստոսի հեզության ու խոնարհության ներկայացումն է։ Չէ՞ որ դա նույն Հիսուսն էր, ով լվանում է առաքյալների ոտքերը, իմանալով, որ Հուդան պետք է շուտով մատնի իրեն, մինչև վերջ պահում էր հարաբերությունը, վերջին ընթրիքի ժամանակ առաջինը հաց է կիսելով հենց նրա հետ։ Քրիստոսը հանդուրժում է նրանց անգիտությունը, վախերը, կասկածները, սխալները, անգամ ուրացումը։ Ինչու? Որովհետև նրա սերը վեր է մարդու գիտակցությունից, այն անփոփոխ է, երբեք չի ավելանում և չի պակասում, այն չի ավարտվում։ Այդ սիրո շնորհիվ Քրիստոսը ճանապարհ է ցույց տալիս մարդուն, հաղթելու իր անգիտությունը, վախերը, կասկածները, սխալները, անգամ ուրացումը, ինքը դառնալով ճանապարհ։ Բոլոր հավաքում են Սուրբ Հովանեսի մոտ, որ մաքրվեն, սրբվեն, ու ջուրը շատ մեծ խորհուրդ ունի, երբ որ օրհնվում է իր վերուստ։
Ու այսօր մադրության մենք հասկանում ենք Սուրբ Հովհաննեսի այն խորհուրդը, որը իր մեջ կրել է, քանի որ հենց Հիսուսը, մեր Տեր Հիսուս Քրիստոսը բրկիչ ասեց, ասում է, կնոջից, ասում է, ոչ մեկը չի ծնվել, ինչպիսին Սուրբ Հովհաննեսն է. Այսինքն ինքը չտեսած արդեն վկայում էր, ինքը ասում է, ես եկել եմ, որ ճանապարհի մասին ասեմ. Այսինքն ինքը Հիսուսի մասին արդեն իմանում էր, ի վերուստ էր դրվածյան, Սուրբ Հոգով լցված, դա մենք մկրտում էր, դա մենք բանին Սուրբ Հովհաննեսին ընդունում ենք։ Իա մեծությունը նաև նրանում է, որ ինքը լինելով Սուրբ, ասում էր, ես իրավունք չունեմ Հիսուս Քրիստոսի կոշիկների ասում է թելը ամրացնեմ կամ քանդեմ։ Ղուկաս Նիրավետարանի առաջին երկու գլուխներում պատմում է Հովհաննեսի հրաշալի հղացումը, ծնունդն ու թլպատումը, որոնք տեղի են ունենում զարմանահրաշ երևույթների ընկերակցությամբ և տալիս է նրա կյանքի ծածուկ տարիների համառոտ նկարագրությունը։ Այս գրությունները, որոնք մեծապես հարուստ են հին կտակարանյան հղումներով և ավետարանչի կողմից մեկնաբանվում են զատկական հավատքի լույսի ներքո, զուգահեռության մեջ են դրվում երկրի վրա Հիսուսի հայտնության իրադարձությունների հետ և որպես նպատակ ունեն Քրիստոսի գերազանցությունն ու աստվածային առաքելությունն ընդգծելը։ Հովհաննես Մկրտչի կերպարն իր անդրադարձն է գտել ոչ միայն քրիստոնեական պատմության մեջ, այլև արվեստում։ Հովհաննես Մկրտչի կերպարին անդրադարձած արվեստի հայտնի ստեղծագործություններից են իտալացի գեղանկարիչ քանդակագործ Անդրեա Դել Վերոկկիոյի և Լեոնարդո Դա Վինչիի Քրիստոսի Մկրտությունը, վաղ բարոկկո դարաշրջանի ականավոր գեղանկարիչ Կարավաջոյի նկարը Հովհաննես Մկրտչի գլխատումը, որը գտնվում է Մալթայի Սուրբ Հովհաննես տաճարում, Օսկար Ուայլդի Սալոմեն, որը հատուկ գրվել է հայտնի ֆրանսիացի դերասանուհի Սարա Բեռնարի համար և որի հիմքի վրա են հետագայում ստեղծվել Ռիխարդ Շտրաուսի Սալոմե օպերան ու հայ գեղանկարչության մեջ ազգային պատմանկարչության հիմնադիր Վարդգես Սուրենյանցի Սալոմե կտավը։ Ուրեմն հայ կերպարվեստի մեջ մենք եկել ենք դրան, որ առանց փոխանցելու Հովհաննեսի կերպարը մենք չենք կարող վերցնել մեր մանրանկարչության մեջ, վերցնենք Սուրենյանցին, որ շատ հետաքրքիր է, տեսեք, ինքը ներկայացրել Սալոմեին ու Հովհաննեսի գլուխը չկա, ապշելու մի բան է, շատ քչերն են դեզ մոտիկացել կերպարվեստին Հովհաննեսի, հա, քանի որ Հովհաննեսին թույլ չտվեցին ասի ճշմարտությունը, բայց ինքը չէր կարող ասել ճշմարտության մասին, չէր կարող չասեր, ինքը ճշմարտությունը կրում էր իր մեջ և փոխանցում էր, իսկ Սալոմեն հատուկ պարեց, որ կատարվի այն, ինչ որ կատարվեց, բայց որ վերցնում ենք մենք համաշխարհային կերպարվեստը, մեզ տիտաններ, հա, Բոսխից բռնած, Լեոնարդոյից բռնած, հա, բոլորը շատ-շատերն են մոտեցել այդ թեմային, քանի որ չենք կարող չմոդիկանային, որի մասին մենք խոսում ենք, դա մենքը շատ վառ կերպար է, շատ լուսավոր կերպար է, և առաջին դեսպանն է, հա, երկիր մոլորակի վրա, որը խոսեց մեր Տեր Հիսուս Քրիստոսի մասին։ Հիսուս Քրիստոսի մկրտության ժամանակ բոլորս արդեն հայտնի է, որ Հիսուս Քրիստոսը և Հովհաննես Մկրտիչ հասակակիցներ էին, բայց սրբա պատկերում, որ ես պատկերեցի, Հովհաննես Մկրտչին պատկերում էի սպիտակ մազերով, դա ինքս ինձ հարց տալով ես փորձեցի արդեն հասկանալ, որ ինչու սպիտակ մազերով, դա հիմնավորեցի այն դեպքով, որ ծանոթ լինելով չարչարանքներին, ծանոթ լինելով աստվածաշնչից արդեն հայտնի ճգնությունները Հովհաննես Մկրտչի, և դա ինձ մղեց, որ ունենամ իմ հոգու խորքում այն հիմնավորումը, որ Հովհաննես Մկրտիչը պիտի լինի այո սպիտակ մազերով։ Ավետարանիչներից յուրաքանչյուրը յուրովի գծագրում է Հովհաննեսի կերպարը և այն մեկնաբանում է քրիստոսաբանական լույսի ներքո ուսուցողական նպատակներ հետապնդելով։ Օրինակ Մատթեոսի ավետարանում նկարագրվում է, որ Հովհաննեսի ու Հիսուսի միջև հաստատվում են շատ սերտ հարաբերություններ, երկուսն էլ քարոզում են դարձի գալու անհրաժեշտությունը և Աստծո արքայության գալուստը։ Մեծ էր Հովհաննես Մկրտչի դերը, ընդհուպ միջև այն, որ երբեմն որոշ ժամանակակիցներ դիտում էին Հովհաննես Մկրտչի կողմնակիցներին և Հիսուսի կողմնակիցներին որպես մրցակիցներ, բայց մրցակցություն փնտրելը և տարատեսակ աղանդների մեջ ներկայացնելը Հովհաննես Մկրտչին, թերևս տեղին չէ և գիտապես հիմնավոր չէ,
որովհետև Հովհանես Մկրտիչը ի սկզբանե ճանաչեց Հիսուսին, Քրիստոսին, և ի սկզբանե ընկալեց նրան որպես այն Մեսիան, որի շավիղները նա հարթում էր։ Հովհանես Մկրտչի դերակատարումը Քրիստոսի երկրային ծառայության մեջ այնքան կարևոր ու նշանակալի է, որ հետագայում նա դասվեց սրբերի կարգին և աշխարի տարբեր ծայրերում բազմաթիվ վանքեր, մատուռներ, տաճարներ կոչվեցին նրա անվամբ։ Հովհանես Մկրտչի կյանքն ու գործունեությունն ուսումնասիրելիս քրիստոնյաների համար ունի կարևոր նշանակություն։ Այն սովորեցնում է, որ յուրաքանչյուր մարդ, ով ընդունել է Քրիստոսին, ունի հավիտենական կյանք և նստելու է Քրիստոսի հետ հոր աջ կողմում ժամանակների վախճանից հետո, որովհետև նրա անունն արդեն գրված է կյանքի գրքի մեջ։ Նա ճաշակելու է կենաց ծառից, ու թեև մեռնի, պիտի ապրի։ Հովհանես Մկրտչի ծնունդը, կյանքն ու մահը մատնանշում էին Հիսուս Քրիստոսի ծնունդից մինչև խաչի մահ ապահարություն անցած ճանապարհը։ Հորդանան գետում հարկ էր, որ կատարվեր կարգը, անապատում օրենքն ընդուներ շնորքը, ապացուցելով, որ նա եկել է ոչ թե քանդելու, այլ կատարելու։ Սա է իմ սիրելի որդին, նրան լսեցեք։ Մեր կյանքի անապատում էր, երկնքի հավանության ձայնը կլսվի, եթե լսենք ու արթնանանք։ Հիսուս Քրիստոսի ծնունդը մարդկության խաղաղության ավետիսն է, որի նախակարապետը եղավ արքայության խոսքը քարոզող Հովհանեսը։ Թող օրհնյալ լինի նրա ձայնը, թե երկնքից հնչող, թե անապատից կանչված։ Կհանդիպենք։